Հողամասի կադաստրային արժեքի միանվագ վճարման պարտադիր պայմանի վերաբերյալ։ Իրականացված ուսումնասիրությունների արդյունքում պարզ է դարձել, որ հասարակական կամ արտադրական օբյեկտների կառուցման համար համապատասխան հողամաս ձեռք բերելու ցանկություն ունեցող իրավաբանական կամ ֆիզիկական անձանց համար հողամասի կադաստրային արժեքի միանվագ և անհապաղ վճարման պահանջը էական բեռ է հանդիսանում։ Որոշ դեպքերում այդ պահանջը խոչընդոտ է հանդիսանում կոնկրետ համայնքներում բիզնես ծրագրերի իրագործման համար։ Ստեղծված իրավիճակը պայմանավորված է հողային օրենսդրությամբ սահմանված կարգավորումներով, որոնք չեն նախատեսում համապատասխան վճարման տարաժամկետման հնարավորություն։ Հաշվի առնելով նշյալը հանձնարարում եմ. Անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի նախագահին, տարածքային կառավարման և զարգացման նախարարին, երկու ամսյա ժամկետում ուսումնասիրել և կառավարության աշխատակազմ ներկայացնել առաջարկություն հողային օրենսդրության սահմանված հողամասի կադաստրային արժեքի միանվագ վճարման կարգը վերանայելու և տարաժամկետ հնարավորություն սահմանելու վերաբերյալ։ Միաժամանակ սահմանելով ժամանակացույցի տրամադրման հստակ պայմաններ և անձանց կողմից պարտադրություն է ոչ պաշտպանած կատարելու դեպքում պատասխանատվության գործիքակազմը։ Խնդիրը ինչի մասին է, կարծում եմ, պարզ է, վտանգ կա, մենք շատ լուրջ պետք է ուսումնասիրենք, որպեսզի ադմինիստրատիվ գործողությունների սուբյեկտիվ կիրառման շանս չտանք, որ յուրաքանչյուր տեղ տարաժամկետ ժամանակացույցը և այլն որոշվի ոչ կանոնակարգված ձևով։